Կոռուպցիան հո չտեսնված, չլսված, պոզով պոչով կենդանի չի։ Էն դեպքը աղմկարույց, որը քննարկեց ամբողջ Հայաստանը, տեղի էր ունեցել այն բացահայտման հիման վրա, որը ես ձեզ ասեցի։ Ես պատկերացնում եմ, եթե ընդդիմադիր հայացքներ ունեցող որևէ մեկի մասին որևէ լուր հայտնվեր մամուլում, ձեր քննչականը, դատախազությունը ինչ արագությամբ կզբաղվեր դրանով։ Որքան ժամանակ է այս, որևէ գործ հարուցվել է, այսինքն կոռուպցիան էլ ոնց է ու մսխումը ոնց է լինում։ Ձեր համար ընդհանրապես տես տարօրինակ չի, որ ձեր ֆրակցիայի անդամը մեկ անձից գնումներով հարյուրավոր միլիոն դրամների պայմանագրեր է կնքում քաղաքապետարանի հետ, որտեղ փաստացի աշխատում է, եւ որի շինարարություն պայմանները չի բավարարում, որը բացահայտել են մարդիկ։ Երկրորդը, այդ որ ձեր համար բռնությունը ընդունելի չի, մենք դա ոնց պիտի տեսնենք։ Ոնց պիտի հասկանանք ընդունելի ա թե չէ։ Դատապարտել եք, աշխատում ա մինչև հիմա այդ մարդը, ավելին, ում որ բռնության է ենթարկել բոլորիս աչքի առաջ։ Իրա վրա ավելի ծանր հոդված ա դրվել քրեական ու ձերբակալվել տարվել ա ոստիկանություն, ու այն մարդը, ով որ բռնություն ա կիրառել, կարծում եմ, այստեղ տարընթերցում չկա։ Մինչև հիմա պաշտոնավարում ա, որևէ գործողություն չի ձեռնարկվել։ Այսինքն ոնց պիտի հասկանանք ձեր համար ընդունելի ա թե չէ։ Ձեր վարքով մենք հիմա հասկանում ենք ոչ թե որ ընդունելի չի, այլ որ խրախուսելի ա։